Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մասը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով join կոճակը, կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Ընտանեկան վեճերի, ամուսնալուծությունների ու անգամ անսպառ հումորի թեմա է հարս սկեսուր հարաբերությունները։ Նրանց միջև ստեղծված համաձայնությունը կարող է ապրեցնել տունը, եւ ճիշտ հակառակը եղած տարաձայնությունները կարող է ավերակների վերածել այն։ Բայց արդյոք նրանք պետք է միշտ մի հարկի տակ լինեն։ Հարս սկեսուր բաց թեման այսօր խոսելու է կանանց այս երկու դերերից ու այդ դերերի ստեղծած մտնոլորտի մասին։ Այսօր տաղավարում են ինձ հետ բլոգեր Էլեն Քանդարյանը, բարով եք եկել։ Սի շատ բարև ձեզ։ Բլոգեր Աստղիկ Սարգսյանը, ողջույն։ Դերասանուհի Էմա Շաբոյանը, ողջույն։ Եվ կլինիկական հոգեբան Զինա Թորոսյանը, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Աստղիկ, սկսեմ ձեզանից ձեր թույլտվությամբ։ Խորշունջ, արտաշունջ, չենք լարվում, դուք դրա մասին ամեն օր ձեր միկրոբլոգում խոսում եք։ Ինչի հարց կեսուր, դա ամենա տարածված, թե իրականում ձեզ համար ամենա ցավեցնող թեման է։ Տեսեք, իրականում կոնտենտըս այդքան էլ հարց կեսուր չի, բայց թեման այնքան ակտուալ է, որ ասոցացվել է հարց կեսուրի հետ։ Այսինքն մենք ուզում ենք լսել դրա մասին փաստորեն։ Առնվազն փաստորեն կա։ Ու ես սկսելուց հիմնականում ֆիքսվել եմ երեխայի ծնունդից հետո ավակ սերնդի ու երիտասարդ սերնդի ինչ որ բախումների վրա, որը բնականաբար ընկալվել է հարց կեսուրի հետ, այդ թեմայի հետ, այսինքն ինչի համար, որովհետև երեխայի ծնունդից հետո թեմաները ավելի շատանում են, տարբեր ինչ որ սերմների բախում պարտադիր լինում է, քանի որ այն ժամանակ մեր ծնողները մեզ լրիվ այլ կերպ են մեծացրել, խնամքից սկսած։ Հիմա մենք լրիվ այլ կերպ ենք անում, քանի որ հիմա ինֆորմացիան շատ ավելի մեծ է, շատ ավելի հասանելի է։ Մոտեցումներն էլ լրիվ տարբեր են, բայց խնդիրը նրանում է, որ ավակ սերունդը հաճախ չի հարմարվում այդ նորի հետ, ու դա անկալում է իր դեմ ինչ-որ բան, չվստահություն եւ այլն, քան որ ժամանակները փոխվել են։ Էմա, իրականում թեմաները անսպառ են այդ հարց կեսուր, վեճերի, բանավեճերի, պատերազմների եւ հրադադարների։ Չէ, սպառվում են։ Հա, երբեմն սպառվում են, բայց ասեմ, որ կոնկրետ իմ պարագայում իմ կոնտենտը հստակ, այսպես ասած, շեշտավորած է, որպեսզի մենք տեսնենք մեր հասարակության խնդիրները հումորի միջոցով։ Որտեղից են դրանք, այսինքն դա անձնական փորձն է, ընկերներն են, շրջապատն է։ Որքան էլ զարմանալի հնչի, ունեմ փայլում սկեսուր, ունենք շատ լավ հարաբերություններ, ու ինձ անընդհատ հարցնում են, լավ, ո՞նց է քեզ մոտ ստացվում, ունենալով այդպիսի սկեսուր, ունենալով լավ փոխհարաբերություններ, այդքանի մասին իմանալ ճիշտ եւ այդքանը ճիշտ ներկայացնել։ Նախ առաջին հերթին մարդկանց հետ շփվելուց առաջին կարևոր բանը, ես դա երևի փոքր մասնագիտականը, փորձում եմ ուսումնասիրել կերպարները, ինչպիսին է այս մարդը, ինչպիսի սկեսուր կլիներ, կամ ինչպիսի հարց կլիներ, եւ հետո արդեն երկխոսության ընթացքում ծնվում են իմ սցենարները։ Ցույց, արի հենց հիմա այդ փորձն էլ անենք։ Էլենը դեռ ոչ մեկի հարսը չի, որևէ մեկի կինը չի։ Օքեյ է, չէ՞, որ ոչ մեկի տունը չեմ քանդել։ Էլենը ի՞նչ հարս կլինի իսկ քեզ։ Ճիշտն ասած, կախված է ինձ թվում է նաև սկեսուրից։ Ինձ հետաքրքիր է, Էլենը ինչպիսին կլինի, այս պահին չեն կարող ստուգել, բայց գուցե ասի, ես ինչպիսի սկեսուր եմ։ Շատ ավելի լավ տար, ինչպիսի սկեսուր է դիք։ Հստակ կան մարդիկ, նույնիսկ ասենք շատ մոտ կանգնած, որ գիտեն ինչպիսի սկեսուր եմ ես, իմ սուտը հեշտ է բռնել, եթե ես ուզենամ սուտ խոսեմ, այ ինչպիսի սկեսուր եմ ես, ստաժավոր 19 տարվա։ Եթե անկեղծ առաջին օստվոց շատ ստաժավոր է, առաջին հերթին հաշվի կառնեմ մասնագիտությունը, քանի որ հոգեբան եք, բնականաբար մտածելակերպի արդեն առանձնահատկություն կա, եւ մեր այն տեսակները սկեսուրների, որոնց մասին ես խոսում եմ եւ որոնք կան առհասարակ, վստահ եմ ձեզանից տարբեր են։ Կարող եք լինել ինչ որտեղ նաեւ պահանջկոտ,
Այսինքն կուզենայիք, որ լիներ ձեր ուզածով։ Բայց հնարավոր է, որ դրա մասին չխոսեք, հաշվի առնելով եւ հարգելով դիմացինի կարծիքը։ Իրականությունը ո՞նց է, Տիկին Զինա։ Իրականությունը 20 տարվա հիանալի հարաբերություններ են, որից 14-ը միասին ենք ապրել, Հրաչ ջան։ Հիանալի հարաբերություններ են, այն աստիճանի, որ ամենակարևոր գործերը ընտանիքում, մեր մեծ ընտանիքում, եթե ես ներկա չեմ, հստակ իմ հարցին եմ վստահելու, իսկ եթե նույնիսկ իմ հարցը ընդունի մի այնպիսի որոշում, որ իմ համար անհասկանալի է, համոզված եմ, որ դա ունի տրամաբանություն։ Բայց այստեղ նաև իմ հարցի դաստիարակությունն է խնդիրը։ Եթե մենք ուզում ենք իրոք խորապես ուսումնասիրենք, առաջի ետապներից մեկը դա մարդու անհատն է եւ անհատականությունը, որտեղ ոչ ամեն անհատ անհատականություն է, այստեղ եթե երկուսն էլ անհատականություն են, կարող են շատ լուրջ բախվել եւ յուրաքանչյուրը նախապատմություն ունի։ Օրինակ մենք ունենք հոգեբանական ինցեստ արտահայտություն, որը մի քիչ ահասարսուռ է թվում, բայց դա այն հարաբերություններն են, երբ որ սկեսուրը վաղուց զրկվել է ամուսնուց, որոշել է, որ իր չափահաս տղան պետք է ընտանիքի հոգսը տանի, ընդ որում իրեն խնայի, իրեն խնամի, ինչպես ասենք իր ամուսինը, եւ թող տեղ չհնչի, եւ ահա այդ պահից սկսած, երբ որ հարսը մուտք է գործում ընտանիք, թեկուս համատեղ չեն ապրում, զգում է այդ բանը, որ իր սկեսուրը փորձում է իր ամուսնուն ինչ որ միտեղ ընդունի որպես ողջ մեծ ընտանիքի եւ ինչու՞ չէ իր անհատական թիկնապա պաշտմա եւ ամուսին։ Այսինքն ինչ, աղջիկները արդեն վտանգ զգան են կանանցից, ովքեր կործրել են ամուսիններին եւ չեմ, չգիտեմ, առնվազն զգուշություն։ Հենց առաջի էտապում ասեցի, որ դա մարդու անհատի եւ անհատականության խնդիրներն են։ Դե եթե հաշվի առնենք, որ յուրաքանչյուր մարդի կյանքի ինչ որ ընթացքում կարող է առանձուկ ընկերոջ մնա, հետո ինքը իրեն պետքա ձևավորի որպես ինքնաբավ մարդ։ Եվ իրոք պետք է աշխատի, ունենա հետաքրքրություններ, ունենա իր կյանքը, որպեսզի հետո ամբողջապես իր բոլոր կայացած եւ չկայացած խնդիրներով մուտք չգործի իր երեխաների կյանք եւ փորձի հենց այդտեղ կայացնել իրեն որպես մարդ, որպես կին, որպես անհատ։ Էլեն, հասարակությունը մեզ միշտ ձևաչափերի մեջ է պատկերացնում։ Դու պիտի լինես այս տեսակ աշակերտ, մեկ այլ տեսակ մասնագետ կամ այս կամ այն տեսակ հարս։ Դու քեզ այդ կերպարում պատկերացնում ես հասկ։ Ես հենց հիմա այդ պայքարի մեջ եմ գնում, որ պիտիները դուրս գա այդ ստանդարտները, այդ որ մցրել են հարսը, ասենց պետք է։ Ես այն օրը գնացել եմ Մարս հյուր, չեմ ուզում քաղաքը ասեմ, որովհետև իրենք ինձ հետևում են ու հնարավոր է զգան, որ ակնարկում եմ իրանց։ Զգում եմ ինչ-որ հարսը, ապագա հարսնա դառնալու իրանց, ու ասում են, մեր հարսը սենց արեց, մեր հարսը նենց արեց, մեր հարսը, ախր ինքը պիտի զանգեր ինձ, որովհետև ես սենց եմ։ Ասում եմ, մի վարկյան, ձեր մոտ է այդ օրենքները դրած, որովհետև ես չգիտեմ ինչ պետք է հարսը անի Հայաստանում, որովհետև ես չեմ տեսել Եվրոպայում, ինչքան որ ճամփորդել եմ, ես չեմ տեսել հարս կեսուր, այդպես անունն էլ չկա իրաց մոտ, սկեսուր էլ չեն դիմում անունով զուտ, ինչքան գիտեմ, 80%-ով։ Լավ, քո մաման ինչ որ մեկի հարսը եղել է, չէ՞։ Շատ քիչ ժամանակ, որովհետև շատ շուտ ինձը բաժանվել են։ Հա, միևնույն ժամանակ այդ նկատի ունեմ, դու որոշակի օրինակներ քո կյանքում չես ունեցել, որ չես էլ տեսել քո շրջապատում որևէ մեկը մյուսի հարսը կամ… Օքեյ, շրջապատի հենց ինֆոն եմ ասում, որ այդ պիտիները կան, ես հենց հիմա գնում եմ պայքարի իմեջի հոլովակների միջոցով, որ ես պիտիներին դեմ եմ գնում։ Ես պիտի էսանեմ, ես պիտի աղջիկը պիտի սենց լինի, անընդհատ կոմենթ են անում, պիտի նիհար լինի, պիտի քիթը վիրա, պիտի էսանի, պիտի այն հարսը, պիտի սա, երբ որ ես հիվանդ եմ, ինչի՞ չզանգեց, ինձ չասեց այս, նոր տարուն ինչի՞ չեկավ։ Նայեք, եթե մենք փորձենք ընդհանրապես հասուն հասարակությունը պիտից ազատել, եւ ընդ որում հարսները նույնպես պետք է հասկանան, որ իրանք էլ պիտի ունեն, դե ուրեմն կեսուրը, մենք ասում ենք, կեսուրը պիտի չխառնվի տղայի գործերին, դե այդ պիտի վրայից կանցնի, կգա ոտքերը կբարձրացնի, չգիտեմ, կամ կեղտոտ ոտքերով տան սենյակի կենտրոնում կկանգնի, պետք է ասենք, կեսուրը պիտի չխառնվի, կեսուրը պիտի փորձի, որ երեխաներ ինքնուրույն ապրեն, չփորձենք հասարակությանը պիտիներից ազատել, որովհետև դա իրոք խանգարելու է, եւ վերջին հաշվով մարդ ունի պարտքի եւ պարտականության զգացողություն, բայց դա պետք է լինի խելահաս եւ չափահաս մարդու պարտքի եւ պարտականության զգացում։ Եթե մենք հասարակությանը բոլոր անհրաժեշտ պիտիներից եւ պարտքերից ազատենք, մենք ինչի՞ կվերածվենք։
գիտեք, այդ կոշիկները օրինակ մուտք գալի, ես չեմ պատկերացնում, որովհետև գուցե իմ դասիրակության մեջ չկա, որ կոշիկները պետք է հանել։ Պիտիները կան, պիտիները կան, իսկ կան այնպիսի սկեսուրներ, որ հենց երեք օրինակ, չգիտեմ, որ բլոգում եւ որ բլոգերի մոտ շատ հստակ ցույց են տալիս, երբ որ տղայի ծնողներն են առաջի անգամ գալիս իրենց տղայի տուն, եւ չգիտեմ, պոպկորնի կերան թափեցին գետնին, իրենց շորերը լցրեցին գետնին, եւ հարցատումը, դե պիտի իրանց հետևից հավաքեն, դե եկեք այդ պիտից ազատենք, չէ՞ որ մարդիկ տարբեր են, եւ երբեմն կարող են անել դիտմամբ, երբեմն կարող են անել այո հրահրելու համար, իսկ երբեմն անգիտակցորեն, փորձելով ցույց տալ, որ սա նույնպես իրենց տունն է։ Ես հիշում եմ, որ պետք է գնային քրոջս ու քրոջս ամուսնու տուն հանդիպման, ասենց լորված մաքսիմալ ու պետք է գնանք դե ինչ որ բան պետքա, չէ՞, առնենք որ մեր հետ տանենք։ Մամաս մի հատ տորտ վերցրեց, մամութա ու ձեռնել քարի տակ չի, կարելի էր էլի բաներ ինչ որ էքստրավերտը, մամ խոյտարակես կիմանան, չգիտեմ, փող չունեն, կիմանան էս գետինը կմտնեն ու ասենց մաքսիմալ լարվել ենք, բան մամա սպորտային ինչ որ շորերով հասարակ ու գնացել ենք իրանք ասենց լարված, ես դաժե անունները չգիտեմ ոնց են ասում, քրոջս ամուսնը կողմը աներ, կեսուր սկեսրայրը, սկեսրայրը ու քրոջս ամուսնը եղբայր տանն են, մի խոսքով տենց ես չգիտեմ անկեղծ անունները, եթե ինչ կարող է տենց թվա, ու ասենց իրանք տենց մաքսիմալ լարված, մենք թեթև ու հիմա քրոջս ամուսնու ու մամայիս հարաբերությունները, ինքը հումորով ասում է զոնքլա, ընդհանրապես տենց չի, այսինքն չի զգացում, որ իրանք փեսա ու զոքան չեն, շատ սենց մաքսիմալ թեթև հանգիստ։ Ըստ ձեզ կարելի է բայց ընկերանալ փեսայի կամ հարցի հետ, այսինքն անցնել այդ պաշտոնական սահմանը, որ ամեն ինչ կախված է փեսայի եւ հարցի անձից, եթե ընկերանալուց հետո պետք է տարածությունը այնքան խառնվի, որ մենք բոլորովին չհասկանանք, թե որս ինչ դիրքորոշման մեջ ենք, ես դեմ եմ, բայց եթե այդ մարդը անկախ դրանից ինչ կան ջերմ հարաբերությունների մեջ է, իր սկեսրոջ հետ կամ իր զոքանչի հետ, այն ամենայնիվ կարող է հասկանալ, զոքանչի իմ մտերիմ ընկերն է, բայց ես իրավունք չունեմ իմ ընտանիքի բոլոր հարցերը քննարկեմ զոքանչիս մոտ, ես իրավունք չունեմ իմ կնոջը միած չգիտեմ թունավոր արտահայտություն կատարեմ իմ զոքանչի մոտ, այո, ինչու ոչ, բայց անհատից է կախված։ Ես ունեմ հրաշալի հարաբերություններ իմ կնոջ մայրիկի հետ, ես զոքանչ բառը տանել չեմ կարողանում, իմ համար դա պիտակի նման մի բան է, որից ես առնվազն հրաժարվում եմ, ես հասկացել եմ, եթե ես չունենամ ձևավորված հստակ իմ հարաբերությունները իր ընտանիքի անդամներից յուրաքանչյուրի հետ, այո, ես ունեմ ամենալավ հարաբերությունները, եթե այսպես հորիզոնականներով դնենք, հա, զոքանչիս հետ, հետո աներձակսա Գրիգո մոտ այդ որն է, կնոջս եղբայրը, կրկնի, կնոջ քրոջ եղբայրը, կնոջ քրոջ չէ, կնոջ եղբայրը, կնոջ եղբայրը, ինչ է, կնոջ քրոջ, կնոջ եղբայրը աներձակ, մի հատ հիմա ավելի սահուն, աները, որովհետև հայրն է, աներոջ ձակը, աներոջ երեխան, այո, երեխան, կնոջ եղբայրը, հետո աներձակս է, հետո աներս, որովհետև աներս իր տեսակով չշփվող մարդ է ինքնով, եւ շատ դժվար է հարաբերություններ կառուցելը պարզապես իր հետ, իսկ ինչ վերաբերում է զոքանչիս, մենք ունենք հրաշալի անձնական ներքին հումորներ նույնիսկ, ունենք շատ լավ հարաբերություններ, եւ ես չեմ էլ զլանում դրա մասին նաեւ իմ հետևորդներին պատմել, ինձ այն շատ են պահանջում դա, բայց ներեղություն ես չեմ պատրաստվում օրինակի համար ձեր գործին խփել, իսկ դա կարող եմ հաստատ։ Մենք մրցակիցներ չունենք։ Կա կարևորը այդպես եք մտածում։ Լավ, այդ բանաձև, որ մարդիկ պատկերացնում են, երբեք հնարավոր չէ որևէ ոլորտում, որևէ հարաբերություններում ունենալ, այսինքն չի կարելի ասել, այ այս քայլերով դու կարող ես ունենալ հրաշալի ընտանիք կամ լավ կողակից, նույնն էլ ենթադրում եմ հնարավոր չի ասել քո կողակցի մոր կամ հոր մասին, ճիշտ է։ Բայց կիմը կամ մի արտահայտություն ներեցեք, որ տեղին կլնի ասել, կամ մեկ վերաբերմունքի տեսակ, որ բոլոր դեպքերում պետք է կիրառել, եթե մեր նպատակներն է, որ ընտանիքներում կռիվ և ժխոր չլինի, դա հանդուր ժողականությունն է։ Ես ուզում եմ այս թեմայի հետ կապված մի բան ասել, նկատել եմ, որ առհասարակ մեր ազգային տեսակն է դա մի փոքր, լավը լինելու մոլուցքը, հարցը որ գալիս, սա նորա գալիս,
Միշտ ցկտում ինչ որ լավը լինի, էլի, այն որ նոր աշխում, ասես լավնա, լավնա։ Մեկ էլ զգում եմ։ Բայց նաև այդտեղ ոդկը պնդացնելու խնդիր էլ կա այդ լավի մեջ, չէ՞, շատ կարևոր է դա։ Չէ, մենք ուղղակի տեսակ լավը լինեն, որ ինձ սիրեն, ասեն լավ հարսա, վայ տես արեց, դրեց։ Հետո մեկ էլ հասկանում ենք, որ ինչ որ շատ բան եկավ մեզ վրա, ու ասում ենք, չէ, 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 բայց դու ես տվել այդ ամեն ինչը, դու ես ուզել լինել լավը, բոլորի համար լավը, մեկ էլ մի օր մեզ հարմար չի։ Բայց մի վարկյան դու մի քանի ժամանակ եղել ես հարմար։ Այսինքն շրջապատին վարժեցնում ենք, որ մենք այսպիսին ենք, հետո հոգնում ենք մենք ինքներս մեր դերից։ Այո, մենք ուզում ենք լինել լավ, իսկ եթե մենք սկզբում գալիս ենք, մտնում ենք այդ ընտանիք եւ գիտեք, ներկայանում ենք այնպես, ինչպես որ կանք։ Այ մամաս տենց արեց հյուր գնալու ժամանակ ու իրոնք սենց լորված, մամաս սենց հանգիստ չէր փորձում ինքը լավ վերելը։ Կամ առ հասարակ, ասել որ ինչ որ բան դուր չի գալիս, այլ ոչ թե եթե ես ասեմ, ուրեմն ես վատն եմ, մենք չունենք սա, մենք այս երկխոսությունը հարս կեսուրի մեջ, մի տեսակ չկա, մի տեսակ այդ ավելի լավա մեջ գցել, ինչ որ տանջվել, տվայտվել, անիծել, ասել մամա, բայց հետևից բամբասել, քան ասել գիտեք ինձ սա դուր չի գալիս։ Գիտեք, ես անգամ իմ մամային թույլ չեմ տա, որ այսպես լինի, հա, ես չեմ կարծում, որ դիմացինը, նու կամ բացառություններ, այդ ամենը հաշվի չառնի։ Իսկ մտածել եք, որ կան աղջիկներ, որոնք հարս են գալիս, չունենալով իրենց մայրիկ հետ լավ փոխհարաբերություններ, եւ դա այլևս պրոյեկտում են սկեսրոջ վրա։ Դրա հետ համամիտ եմ, եւ դա շատ ծանր դեպք է, այլևս պրոյեկտում են սկեսրոջ վրա, եւ արդեն այդ մամա բառը, որ ասում է, պատկերացնում է իր մամային, որի հետ հարաբերությունները շատ վատ են եղել, եւ այս սկեսուրն է փորձում լավը լինել, բայց հարսի մոտ դա բոլորովին ոչ մի եղանակ չէ։ Ես շատ կարևոր է հասկանալ, արդյոք մեկի կյանքում, բացի կենսաբանական ծնողից, մեկ այլը լինի որքան էլ որ սիրելի, քո կողակցինը լինի մամա։ Կարելի է ունենալ երկրորդ մամա և վերաբերել հենց այդ կերպ։ Մեզ եթերում հիմա փոքրիկ դադար է, իսկ այդ ընթացքում մեկնաբանություններում մի մոռացեք գրել ձեր հարցերի սկեսուրների և այս ամենի մասին, ինչ մենք խոսում ենք այսօր այստեղ։ Թեման բաց է, մենք շարունակելու ենք քիչ անց, կվերադառնանք դաթարից հետո։ Սեղմեք Join կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Հարսը աղջիկ չի դառնա, պնդում է մի կողմը, սկեսուրը մայր չի դառնա, պնդում է մյուս կողմը, բայց իհարկե այս երկուսի արանքում կան նաև այլ իրողություններ։ Թեման բաց է, մենք վերադառնում ենք տաղավար։ Եվ հարց. Կարելի է արդյոք ամուսնու կամ կնոջ ծնողին մամա ասել, ըստ ձեզ։ Ես օրինակ այդ թեմայի հետ կապված շատ կարծրատիպային չեմ, իմ համար նորմալ է, երբ որ ասում են մամա, ու նորմալ է, երբ որ մարդ չի կարողանում ասել մամա, դա էլ է շատ սենց նորմալ իրավիճակը, բայց ու վերջերս էլ այս թեմայով վիդեո էլ եմ արել, որի տակ ահավոր էր քննարկումներ ուղղակի, ես անձամբ իմ սկեսուրին մամա չեմ ասում, ու մինչ նշանվել է նույնիսկ այդ թեմայով մենք խոսել ենք, հենց ինքն է ինձ ասել, որ շատ հանգիստ լինեմ այդ թեմայով, որովհետև հենց սկեսուրը երբեք մամա չի դառնա, իհարկե ես տենց ինչ-որ այդ մոտեցումը չեմ էլ ունեցել, որ մամաս կդառնա թե չի դառնա, բայց տիկին Զինան ասաց, որ սովորաբար աղջիկները լավ հարաբերություններ եթե չեն ունենում, պրոյեկտում են սկեսուրի վերա, ինձ մոտ այդ խնդիրը չի եղել, ես մամայիս հետ շատ սենց ընկերական հարաբերություններ ունեմ, նույնը սկեսուրիս հետ, բայց սկեսուրը մամա է, չէ, բնականաբար մամա չի, բայց իմ ասածն էլ հենց դա էլ, որ հարգանքը երբեք այդ բարի մեջ չի կարող, ու մեր հասարակությունը շատ ծանրատանում է թեման, մեկնաբանությունների մասին, որ ասեմ, ինձ ավելի շատ… Իսկ չեք կարծում, որ հասարակությունը միշտ ծանրատանում են թեմաները, որոնք իրենց համար խոցելի են։
Այսինքն այդ մամա ասողի համար շատ մեծ խնդիր է այդ մամա ասելը, դրա համար է ինքը պայքարում, որովհետև ինքը ստիպված է ասելու, ձեզ էլ ստիպում է դա անել։ Որովհետև ինձ թվում է ինչ որ հոգեբանական պահ է, երբ որ նո մեր մամաների սերնդին օրինակ հենց հստակ եղել է, չէ՞, մամա պիտի ասես եւ վերջ, իրենք ասել են չեն շեղվել դրանից։ Ու երբ որ մեր սերունդը փորձում է ինչ որ կերպ թեկուզ զմբոստանալ, այսպես ասած, սա մի քիչ այլ կերպ անցալվում, օրինակ, չգիտեմ, հնարավոր էր, այսինքն այդպես մենք չենք արել ու չգիտեմ, ինչ որ հոգեբանական պահ այն կարծիքով։ Եթե ավանդություն ընդունենք մամա ասելը, այո, կարող եմ ասել, որ դա մեր ավանդական վարվելակերպի ինչ-որ մի գիծն է, բայց դուք էլ մտածեք, էլի պատկերացրեք, եթե կինը ուզում է լսել հարսի բերանից մամա, դա իր համար ինչ-որ տրավմա է, թեպետ որևէ պնդում, բայց այո, կնոջ խնդիրն է, եւ որևէ պնդում, որ անպայման պետք է հարսը մամա ասի, այստեղ չի կարող լինել, եւ իհարկե տարիքով մեծ կինը, որ արդեն հաստրել է սկեսուր լինել, պետք է դրա հետ հաշվի նստի։ Դեսեք, ես անընդհատ իմ օրինակներն եմ բերում, ես չեմ ուզում, այսինքն դրանք նրա համար չեն, որ դուք պարզապես լսեք, ես ուզում եմ ինքս առաջին հերթին անկեղծ լինել։ Մեր տանը ես իմ զոհքանչին չեմ ասում մամա, կնոջս հետ մենք միասին ենք 6 տարի, եւ ընդամենը ամիսներ առաջ հեռախոսազրույցի ժամանակ ականջս ծակեց, որ կինես մայրիկիս մամայ է ասում, առաջին անգամ էի լսել ու հարցրեցի մամայիս, ինչ գործ ունես մամայես ասում, երբ այնց է սկսել մամա, ասաց առաջին այդ հաղթահարելուց հետո դուքովը, դուքի անցումը եղել է մամայով, բայց ես նույնիսկ չեմ էլ նկատել։ Ես ինչպես եմ դիմում իմ զոհքանչին, մենք իրան ասում ենք մամի ջան, որովհետև ես իմ կինը պարսկահայ է եւ այնտեղ ընդունված է, մորակույրը ասում է մորակույր ջան, այսինքն քեզ դիմում են, ով որ քեզ դիմում է, ինքը ինձ դիմում է մամի ջան, այսինքն ես իմ կնոջ մամի ջանն եմ։ Ես դա սիրելիս է նշանակում, հա՞։ Դա հենց այդ է նշանակում։ Ես կարող եմ հիշել իմ պատմությունը, երբ որ իմ հարսը ինձ առաջի անգամ ասեց մամա, ասեմ, որ հարսը ու տղաս դպրոցից են ծանոթ եւ 20 տարեկանում են ամուսնացել։ Նայեք, ընդհանուր առմամբ ընտանիքը որպես այդպես պատրաստ չի եղել, որ 20 տարեկանում կլինեն ամուսնություն։ Բայց այդ ամուսնությունը կարծեք թե օրհնված էր ի սկզբանե, եւ ես առաջի օրը դերևս հարսանիքից առաջ հարսից բերել եմ, որ ինչ որ հակուսներ, նվերներ առնեմ, բան, հարսից մտել եմ մի խանութի մեջ, որ բարագույրի հետ է որ շորը փորձի, ես ցենց կանգնած եմ հեռվում ու ինչ որ մեկը ասում է մամ, ես չգիտեմ, որ դա նույնիսկ իմ հետ է, եւ վաճառողը մոտենում ասում է ձեր աղջիկը ընդեղից ձեզ է կանչում, այսինքն այդ մամը ես էի, եւ որպեսի շորը նայեմ, տեսնեմ արդյոք լավն է թե չէ, եւ դրանից հետո ամենից ինձ շատ հարդ գնաց մամայի հարցում, ինչ որ բան դիզինա ոդքն էր պնդացնում, ինձ թվում է հենց խանութում, հա հրաջան, ինքը ոդքը պնդացրած եկել է, ես ինչալոց շատ կուզենամ, որ բոլոր աղջիկները ունենան իրոք ուրախ մանկություն, եւ եթե նույնիսկ դա լինի խիստ մանկություն, այնուամենայնիվ ունենան լավ արժեհամակարգ։ Կարծում եմ, որ իմ հարսը շատ խիստ մանկություն ա ունեցել, որտեղ Գյումրիից է, շատ լավ ինչ-որ ավանդույթներով, բայց այնուամենայնիվ չունի խնդիր, որ ինքը պետքա, ну, ձեր ասածի պես ոդկը պնդացնի, վստահ է, որ ունի այնքան մարդասիրություն, որ բոլորն են իրեն սիրում, կան առանձին մարդիկ, որոնք բոլորովին չեն սիրում, բայց նույնիսկ նոր շրջապատում, ասենք 5 տարի նոր գլենդելում ապրած աղջիկ, երևի բոլորը, ով որ իր հետ առնչվում է, սիրում է, այստեղ կա դաստիարակություն, հստակ դաստիարակություն եւ հանդուրժողական։ Լավ, տեսեք, մենք խոսում ենք, ամեն ինչ իդեալական է թվում։ Ոչ, ոչ։ Ոչինչ իդեալական չէ, առնվազն մենք էս տաղավարում, ձեզ հետ միասին, տիկին Զինա, գիտենք, որ հարց կեսուր հարաբերությունները կոնկրետ պատերազմներ են։ Այսինքն, այն իդեալականացումը, որ մենք հիմա խոսում ենք, իրականությունից այնքան հեռու է, եւ եթե նույնիսկ կա, այնքան չնչին է դրա տոկոսը, որ գուցե այս տեսակ խոսակցությունները, գուցե ձեր սարկաստիկ մոտեցումը աղջիկներ հարցին, շատ ավելի սրելը, հումորով ներկայացնելը, գուցե դրամատուրգիա մտցնելը դրան, ինչ որ մի բան փոխելու է, այո, միանշանակ մենք չենք կարող ասել, չէ՞, որ իրավիճակը 20 տարի առաջ կամ տիկին Զինայի ամուսնանալու տարիներին նույն իրավիճակն է եղել, մենք փոխվում ենք, բայց այդ փոփոխությունները արդյոք
ճիշտ ու արագ են գնում հանրության պահանջների հետ մեկտեղ, որտեվ ամեն դեպքում մենք ավանդույթներ հարգող ազգ ենք, ինքներս մեզ համարում ու անվանում, բայց այդ ավանդույթների տակ ներողություն արտահայտությանս ինչ ասես սղացնում ենք, տենց չի։ Այո, մի անգամ այն, որովհետև երբեմն ավանդույթներով է բացատրվում մարդու գրեհի կարարքը, մարդու խառնվելը, ասենք, իր հարսի կամ աղջիկա ընտանիքին, եւ ավանդույթ ասածը ընդհանրապես պետք է իշա մարդու ծառայ, այլ ոչ թե հակառակը։ Ավանդույթները պետք է լինեն բարի եւ օգնեն մարդուն իրականության մեջ ապրելու։ Եվ շատ-շատ ավանդույթներ կան, ես վերջերս ավանդույթներ ավելի մոտիկից եմ ուսումնասիրել եւ տեսել եմ, որ այո, ավանդույթները նույնպես ունեն կարիք փոխվելու փոխվելու խորապես։ Իսկ այն, որ մենք ասում ենք ամեն ինչ շատ հարթ է, ոչ, հարթ չէ, Հրաչ ջան, բոլորովին հարթ չէ։ Այսօր մեր սենյակներում, մեր կաբինետներում մենք ունենք այնպիսի դեպքեր, երբ որ նայում ես երկու բացարձակ կրթված մարդ եւ չես զլանում, ասես նույնիսկ դաստիարակված, բայց այնպիսի վատ փոխհարաբերությունների մեջ են, որ իրենց մարդկային պատկերը փոխվել է։ Ես մի բան լրացնեմ, էլի չեք կարծում, որ այդտեղ դերային խախտման խնդիր կա եւ կնոջ մոտ եւ սկեսուրի։ Իմ գիտական թեզը հենց ընտանիքում դերային սպասումների տապալումն է։ Երբ որ մենք ինելա հարսնել ունի այդ խնդիրը, գալիս է ու որոշումը ամուսնու համար մամա լինել, բայց ախր այդ մաման այդքան տարի եղել է այդ ամուսնու, այսինքն դերային որ հարսերը կան, տոքսիկ հարսերը կան, ես չեմ հերքում դա, բայց այսինքն դերային խաղը, երբ մեր կյանքում շատ կարևոր է, երբ սկեսուրը լինում է իր դերում, դինե իր դերում, կարծում եմ կոնֆլիկտներից հնարավորինս կարելի է խուսափել։ Գիտեք, օրինակ միայն եթե գան դեպի հոգեմանը, այն հարսը, որ փորձում է իր ամուսնու ամբողջ շրջապատը լցնել իրենով, որ ոչ ընկեր ունենա ամուսինը, ոչ մամա ճանաչի, ոչ հորեղբայր, ոչ քեռի, ես մի դիպուկ բառ ունեմ, չգիտեմ, գուցե դրա համար նույնիսկ շատ եմ մտածել ոնց անեմ, որ պրովոկացիա անեմ, ասում եմ, մի փորձի ամուսնուդ համար մամա լինես, որտեղ ոչ մի տղամարդ իր մամայի հետ չի քնում։ Այո։ Եվ այս հարցը շատ արագ են ընդունում եւ հասկանում են, որ ինչքան տեղ է, եթե իրենք փորձում են մամալին։ Լավ, հիմա Էլենը մեր մոտ միակնա, ով դեռ ընտրություն չի կատարել, բայց Էլեն, քեզ եմ ուզում հարցեմ։ Տես, դու իրավիճակ ենք պատկերացնում։ Դու սիրում ես այդ տղային, քո, չասեմ, երազանքների ասպետն է, այն մարդն է, որին դու կարծում, որի հետ հարմար ես։ Առաջինն է, որովհետեւ ոնց հասկացանք, դու իրավիճակում միշտ անհարմար ես քեզ զգում։ Նստելը օրինակ, սիրում եմ կոմֆորտ։ Այո, կոմֆորտի մասին եմ ասում։ Քեզ այդ տղամարդու հետ կոմֆորտ է, բայց իր մամայի հետ կոմֆորտ չի։ Ինչ ես անելու։ Այսինքն իրավիճակը միշտ այն չի, նա չի, չէ՞, որ տղամարդը գալիս է լավ մայրիկ, մայրիկը փաթեթում ներառված, եւ ճիշտ հակառակը նաեւ կանանց դեպքում, չի գալիս աղջիկը լավ մայր։ Կարո՞ղ է քո մաման, որը ուրախ է ու իրան այդպես է պահում, ինչ որ մեկի քիմքին համապատասխան չլինի, ինչ պիտի լինի այդ ժամանակ։ Okay, ես մաքսիմալ շփվող եմ, էքստրովերտի եմ, հիպոէքստրովերտ եմ, ինչքան տեղ ունի, ու տենց մարդ չկա, որ իր հետ լեզու չկարողանամ գտնեմ, այսինքն ինչքան էլ ինքը էքստրա իմ կոմֆորտ զոնայում չլինի, ինչ որ սիտուացիայում ես կարող եմ իրան տանեմ, ու ես մաքսիմալ նաև անկեղծ եմ ու ամեն ինչ դեմքին ասող, կարող եմ ասել, որ ինչ որ թեմաներ կան, որ այսինքն չի կարող ինքը էքստրա վատը լինի, որ ամենձև հակակրանք է ինձ համար։ Կա ինտրավերտ լինի եւ նույնիսկ ձեր հարցին առաջի անգամից չպատասխանի, ինչ կանեք Էլեն ջան։ Իմ հարցին չպատասխանի։ Հա, դուք էքստրավերտ եք, ինքը ինտրավերտ է, կարող է չպատ, նույնիսկ սովորական կենցաղային բան հարցնեք, չպատասխանի, կընդունեք որպես վիրավորանք, թե կընդունեք որպես իր առանձնահատկություն, մենակ ճիշտ ասեք։ Ուի, հաստատ վիրավորանք եմ։ Հետո կհալածեք իրեն։ Ես մաքսիմալ նաև կոնֆլիկտային եմ ու շատ սիրում եմ, որ իմ անձը հարգված լինի ու այդ իգնորը ես հաստատ չեմ կարող։ Չի հասկացում, որ էքստրավերտ եք եւ մաքսիմալ կոնֆլիկտային, դե պատկերացրեք, որ հենց այս պահնա, որ պետք է ի հայտ գա հանդուրժողական անությունը։ Բայց դա ուզած չէ ընդհանրապես, ու ես աջակցում եմ մեդիային, որ պետք է առաջի օրվանից ապրել առանձին, ոնց որ ես եմ տեսել քրոջս օրինակը, որովհետև առանձին ապրելը ուղղակի հյուր է։ Ուզում եք ասել առանձին ապրող ընտանիքների մեջ հարս ու կեսրոջ մեջ վեճ չի լինում։ Լինում է։
Իհարկե լինում է, դա փրկություն չի, հավատացեք։ Հա, բայց առնվազն ինչ որ առումով նույն տանիքի տակ չգտնվելը չի մեղմացնում այդ խնդիրները։ Ինչ որ մի չափով մեղմացնում է, բայց պատկերացրեք, որ եթե մայրիկը սկեսուրը լինի իրոք ագրեսիվ պահվածքի մեկը, դա կարող է նաև շատ սրացնի։ Այսինքն վերահսկողություն շատանա։ Դե ինչի եմ ասում, որ եթե ընտանիքը, հա, նորաստեղծ ընտանիքը գնում է մենակ ապրելու, եթե այդ ընտանիքի երկու անդամ ոչ կինը, ոչ տղամարդը երբեք մենակ չեն ապրել, նրանց փոխարեն կենցաղավարության հարցում առնվազն եւ որոշումներ են կայացրել եւ արել են դա երկու առանց ունակությունների մարդիկ մի տարածքում, հա, նորապսակ զույգ, դա ավելի կոնֆլիկտային չի, բայց դա պետք է, այսինքն ըստ ձեզ պետք է այդ զույգը իրար հետ անցնի, հա, այո, դուք առանձին եք ապրում, այո, սկզբից հենց, այո, ոչ ամուսինս է մենակ ապրել, ոչ ես, եւ մենք կիսել ենք իրար հետ մեր կենցաղը, սկսել ենք առանձին ապրել, եւ ես ուրախ եմ, որ մենք առանձին ենք ապրել, որովհետեւ լիքը բաներ կային, որ տեսեք, երբ մարդիկ ամուսնանում են, ի՞նչ է տեսել տղամարդը, որպես կին, կնոջ կերպար տեսել է իր մամային, իր մաման ինչպես է անում, գործերը ոնց է անում, շորերը ոնց է դնում, չգիտեմ, հացը ոնց է սարքում, որ ժամին, այս ամեն ինչը տղամարդը ուզում է տեղավորել կնոջ առօրյայի մեջ եւ պարտադրում է ինչ որտեղ, որ լինի դա, բայց ոչ իր առօրյայի մեջ, այսինքն, չէ, ես միշտ ասում եմ, ամուսնությունից հետո տղաների կյանքը դուք չեք պատկերացնի ոնց է հեշտանում։ Հերիք չի այդ ամեն ինչից ինքը վերջել, ոչ մի բան ինքը չի անում, ամեն ինչ կինն է անում, իսկ մեր կյանքում հլը տեսեք ինչքան բան է, հերիք չի, մեր մասին ենք հոգտանում, ամուսնու, երեխայի, տան գործեր, աշխատում ենք, այսինքն հլը նայեք ինչքան բան է ավելանում։ Ինչի՞ է թվում, որ տղամարդիկ դերային դժոխքի միջով չեն անցնում։ Այ հենց եկեք մտածենք, ինչ է անում տղամարդը։ Շնորհակալ եմ տիկին թող։ Այո, մեր մասին էլ մտածեք։ Տղամարդը պետք է փող վաստակի, որ կինը իմանա, իր ամուսինը վաստակող է։ Տղամարդը պետք է լինի լավ ամուսին, տղամարդը պետք է լինի լավ հայր, պետք է լինի լավ փեսա, լավ որդի իր ծնողների համար, տղամարդը պետք է լինի լավ ընկեր, ինչ որ նկատելի մարդ հասարակության մեջ։ Պատկերացնու՞մ եք նույնիսկ այդ առաջին, այո, դե այդպես մենք էլ պիտի լինենք, որովհետև կանայք են կանայք են ցանկանում, հենց կանայք են իրենց տղամարդի վրա բարդում այդ բոլոր դերային խնդիրները, հլը փորձի տղամարդը իր ընկերու ամուսնուց մի քիչ ավելի քիչ վաստակի, միլիոնավոր օրինակներ կբերի, ընկերու ամուսինը տարավ իրան Դուբայ, տարավ իրան, չգիտեմ, Հնդկաստան, տարավ Մարս, իսկ դու այնքան քիչ ես վաստակում, որ մենք ստեղից մինչև կինոթատրոն չենք ասնում, այդ պիտիները գալիս է ուրիշ պիտիներից, հասկանում եք, եւ հետո եթե պետք է այստեղից որևէ խորուրդ հնչի մեր երիտասարդ կանանց եւ մեր հասուն սկեսուրներին, ապա ես եւս մեկ անգամ պետք է ասեմ, դուք բոլորդ ունեք դժվարություններ եւ այդ դժվարությունների մեջ անցնելուց պետք է մարդ մնալ, իսկ եթե հարսերը գիտեմ, որ իրենց սկեսուրը արդեն տոքսիկ է եւ թունավոր է, ապա պետք է փորձեն իրենց ամուսիներին քիչ գովել սկեսուրների մոտ, հա, որովհետև սկեսուրը անմիջապես նախանձով կպատասխանի, եթե ասի, այ քո տղան շատ լավն է, ինձ ամենասիրուն շորերն առնում, այն օրը ծաղիկներով եկել էր, դա կարող է սկեսուրի համար լինի իրոք ինչ որ մեծ ապրումների առարկա, եթե նա արդեն տոքսիկ է, եթե նա ունի ենթագիտակցության մեջ ինչ որ մի խնդիր, որ իրան երբեք այդպես չեն սիրել, երբեք ծաղիկներ չեն նվիրել, դա այն դեպքերում ասում եմ, եթե նախապես պարզելա, թե ինչպիսին է իր սկեսուրը։ Լավ, իդեալական է։ Հետո ես վստահ չեմ, որ ուզում եմ ամուսնանալ։ Իգան ասեմ, իսկ չեք, եթե այսքան չես արել, չեն հանդիպում, որոշումը չես կայացրել, ձգի։ Իսկ կարող ես հարցնեմ, ես էլ եմ գալիս, սկեսուրի իրական դեմքը, ոչ թե դիմագիտը, մինչև ամուսնությունը հասկանալ ու մինչև ամուսնությունը հասկանալ ինչ թեմաներ կարող է լինի կոնֆլիկտ, օքեյ, ես հասկանում եմ, իհարկե ադեկվատ եմ, որ ամուսնությունից հետո լիքը ծիծիլոնա թեմաներ են առաջ գալիս, բայց օրինակ հիշում եմ, որ մամաս ու քուրս լիքը թեմաների նախապատրաստում էր մինչև ամուսնությունը, որ վահեն ապրել է իր ընտանիքի հետ ու նաև ֆինանսապես հոգացել է տան վարձը եւ այլն, ու քո հետ ամուսնությունից հետո ինքը էլի օգնելու է իր մամային, դու հանկարծ չփորձես խառնվես։ Այն այդ մեծ ընտանիքում
հայրիկի դեր է կատարում, պետք է օգնի իր մամային, մի բան է, եթե մաման մենակ է, ծեր է և չի կարողանում իր համար հոգտանի։ Չէ, մաման էլ աշխատում, բոլորը աշխատում, բայց Վահեն էլի օգնել է ու մամաս չի խոչընդոտել, ասել դու ոքե պետք ալինես, որտեղ իրա մաման է։ Իհայտ եկավ եվս են շատ կարևոր բանը, որ կոչում է հանդուրժողականություն, բայց եթե հարցը դեպի ինձ է, որ սկեսրոշ դեմքը կարող է ամուսնությունից հետո փոխվել, այո, կյանքն առանց փոփոխությունների հնարավոր չի։ Իսկ դու գիտեք ինչ կան հարցերի դեմքը փոխվում, առաջի և ես կասի երկրորդ, երրորդ երեխայից հետո։ Այո, նույնպես դեմքը փոխվում է։ Հաշվի առեք, որ բոլորս մարդիկ ենք, ընտանիք ունենում է ճգնաժամային պահեր, ասում եմ, թեման շատ բաց է։ Հրաց, շատ շատ մեծ է։ Ջուր սրտի դեղ, եթե ինչ-որ բան քեզ պետք է։ Հաղորդումից հետո չի ամուսնանալու։ Ես ոնց կամ, ինձ թվում է, ես տենց մնում եմ ու նաև դիմացին ես, այսինքն ես մի հատ գնացի հանդիպման, հասկացա ինքը ինչ կերպար է, ու հասկանում նաև իրա հետ ոնց կարելի է լինել։ Այդպես չի լինելու, եթե դուք ձեր ամուսնուց մի հատ վիրավորանք կրեք, չեք պատկերացնի ոնց կհարցակվի ձեր սկեսրոջ վրա, եթե ինքը փորձի տղային պաշտպանի։ Իրականում տարիքի տղա չունեք։ Իրականում հակամարտությունը հարս ու սկեսուր կարող է երկար շարունակվել, իսկ թե ով է արանքում ամենաշատը տուժում, կարելի է միայն ենթադրել։ Թեման շարունակում է մնալ բաց, մենք կվերադառնանք դադարից հետո։ Սեղմեք Ջոյին Կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Հարց սկեսուր, այսօր խոսում ենք հարցերի ու սկեսուր դարձած հարցերի մասին, թեման բաց է, մենք վերադառնում ենք տաղավար։ Լավ, եթե չկա իդեալական բանաձև, որն է այն բանաձևը, որ յուրաքանչյուրը պիտի իր ընտանիքում գտնի, որովհետև տեսեք, շատ լավ եք ներկայացնում բոլորը, բայց միևնույն ժամանակ չմոռանանք այն մասին, որ բոլոր աղջիկներն ունեն այսպես գլխավոր գրասենյակ, որտեղից կառավարվում են, հա, դա մաման է, տանը, մամ էսպես ասեց, մամ էնպես արեց։ Շատ հաճախ այդ զոքանչի ներկայությունը կյանքում եւս խնդրահարույց է, ու այստեղ երկու մայրերի կոնֆլիկտի արանքում են զույգերը շատ հաճախ մնում, ոչ թե իրար չհասկանալու կամ հարս սկեսուր հարաբերություններն են, այլ խնամիներ հարաբերությունների առաջ ենք կանգնում, Աստղիկ։ Իմ կարծիքով խնդիրը նախ առաջինը անձնական սահմանների մեջ է, մեր մոտ ընտանիքում էլ թեկուզ այդ տարածքը չկա, անձնական սահմանները չեն ճանաչում հաճախ, ոչ թե միտումնավոր են հատում, ուղղակի ինչ-որ տենց հստակ գծված սահմաններ չկան։ Իսկ կան հստակ գծված սահմաններ, բնականաբար չկան, բայց կան ինձ համար կարմիր գծեր, օրինակ, որ ոչ հարսը պիտի անցնի ու առհասարակ իրավիճակում… Որոնք են այդ կարմիր գծեր առնվազն քո համար։ Հարսի դեպքում թեսկե, օրինակ, իմ համար շատ կարմիր գծայինա, երբ որ զույգը ամուսնացել է ու իրենց անընդհատ հարցնում են, նորություն չկա, դա իմ կապ չունի դա կասի սկեսուրը, թե մի շրջապատից որևէ այլանց, ու դրան պատասխանին էլ հաջորդում է էլի հարցաշար, ու կապ չունի ինչ կպատասխանես։ Ընդհանուր հասարակության մեջ այդ խնդիրը կա, ինձ թվում է, սահմանների ու անձնական տարածք չճանաչելու, բայց շատ դժվար է այդ անձնական սահման գծելը, որովհետև նոր մարդ մտնում է մի ընտանիք, որտեղ արդեն ձևավորված մշակույթ կա, դու ուղղակի չես կարող ասել, գիտեք, ես սրան եմ սովոր, երևի այդտեղ նույն տիկինզինայի ասած հանդուրժողականությունը մի փոքր պիտի օգնի, բայց անընդհատ, հա, բնականաբար հանդուրժողականությունը մեծ եւ փոքր սուբորդինացիա, եւ տեսեք, այդտեղ մի հատ բան էլ կա, էլի հարգելի հարցներ եւ ինչու՞ չէ հարգելի սկեսուներ, ովքեր հետեւում են բաց թեմային, որը իրականում շատ լուրջ գործ է։ Ես կարծում եմ, որ ինչ որ միտեղ մենք պետք է սովորենք սիտուացիան արժե զրկել, այլ ոչ թե բարդացնել։ Այ ասենք սկեսուն մի ազգուշ բար շպրտեց կամ հարց ինչ որ մի բան այնպես չի արե, չպետք է բարդացնել սիտուացիան, պետք է սովորել արժե զրկել։ Հա, մենք սիրում ենք կոնկրետ այս թեման շատ ծանրացնել, հարցիներ էս պետք չի տալ, չգիտեմ, փես այն գլխին պետք չի դնել, շատ կան էլի սենց կարծրատիպեր, որ ուղղակի աբսուրդ է իմ համար։ Ես անընդհատ ասում ես, չեմ կարող ես, իսկ ի՞նչ ես կարողանալու, այսինքն դու սեղանին ի՞նչ ես դնում այդ ամուսնության ժամանակ, միայն քեզ, դու զիջումների չպիտի գնաս։
Որովհետև իմ մոտ առնվազն տպավորությունը, որ դու շատ բաների մասին առաջին անգամ կյանքում այսօր այստեղ սկսեցիր մտածել։ Հաստատ, հա։ Էլենը լավ հարց է լինելու։ Համոզված եմ, որ նաև լավ ընկեր է։ Իսկ թվում ենակ դուք եք հավատում դրան։ Հստակ տեսնում եմ, ոչ թե հավատում եմ, հստակ տեսնում եմ։ Ինչպես ասում են հայտնի անեկդոտում, հավատացողներին թողեք առաջանան։ Այնպես որ հուսանք մենակ Տիկին Զինան չի։ Որոնք են քո համար հիմա կարմիր գծերը եւ գիտեք, ես կարծում եմ, որ առաջին կարևոր պայմանը սպասելիք չունենալն է։ Չունենալ սպասելիք, որ այս կինը պիտի սենց անի, հարսը պիտի սենց անի։ Չունենալ սպասելիք, որ այ ես հիմա կասեմ մամա, ինքը դրանից կերչանկանա ու մեր կյանքը, ինձ համար կարևորը փոխհարաբերությունները, որ լավ լինեն, դա է։ Կարմիր գծեր ինձ մոտ շատ կան, եւ ես էլ ունեմ այդ անձնային սահմանները, որոնք եւ ինքս չեմ անցնում, եւ թույլ չեմ տալիս, որ անցնեն։ Ինձ համար ամենա արդի թեմաներից երեխայի դաստիարակությունն է, որին խառնվում է սկեսուրը անգամ իմ մաման։ Ես դա թույլ չեմ տալիս։ Ինձ համար կարմիր գիծը, որովհետև ընդունում եմ կան բաներ, որոնք իրենք կարող են խորհուրդ տալ, բայց խորհուրդները հնչում են այն ժամանակ, երբ մարդը հարցնում է։ Ինձ թվում է այստեղից շատ կարևոր է, որ այս ամեն ինչը սկեսուրները, եթե լսում են ինձ սկեսուրները, ես իսկապես երբեմն իրենց կողմից եմ, անկեղծ, որովհետև ես կարծում եմ, ոչ մի բան այս կյանքում հենց այնպես չի լինում։ Ամեն բան այս կյանքում հարաբերություններում ամեն ինչ փոխադարձ է։ Ամեն ինչ ուսուցանող է։ Եվ այո, մեր կյանքում երբեք անիմաստ կերպարներ չեն հայտնվում։ Ինչպիսի սկեսուր է հայտնվել մեր կյանքում եւ ինչ պիտի մենք սովորենք։ Ինչ չենք մեր անձը դեպի ուր պիտի գնա, որ չի, այս կինը ինչի է հայտնվել իմ կյանքում, ինչ եմ ես սրանից ջղայնանում, այ այդտեղ պետք է ավել մի փոքր խորանալ, էլի, եւ երեխայի դաստիարակության հարցում ես կարծում եմ, որ այստեղից շատ կոնֆլիկտ է։ Էմաջան, եթե սկեսուրը մտա ու տեսա, որ հարսը երեխային թորնիկին ծեծում է, ինչ պետք է անի, ասի, ես չեմ խառնվում ու գնա։ Չէ, այդ մասին չեմ խոսում։ Դա կատեգորիկ չի։ Իհարկե ինչ-որ տեղերում եւ ձեր մայրիկը եւ ձեր սկեսուրը կարողա շատ զգուշ առանց ձեզ նեղացնելու, ասի, գիտես, երեխայի վրա մի գորա, դա հետո հետադառնալու ավելի վատ։ Ախր ինչու՞ չի կարելի, կարելի է, երբ տեղին է հավատացեք։ Դե դեմ ասում, երբ կա կարիքը եւ խորուրդ են հարցնում, հա, ի՞նչ անեմ։ Աշխատողը, ասենք մարդկանց, երիտասարդ մարդկանց համար, եթե տատիկները չլինեն, ես չգիտեմ ինչպես պետք է այդ երեխաներին։ Լրիվ համաձայն եմ։ Երևի ինձ մոտ այդ ամենը մի փոքր ուրիշ է, որովհետև իմ սկեսուրը ինձ հետ չի ապրում ու իմ երեխայի ես ինքս եմ մեծացնում, ոչ մամասա կողքս, ոչ սկեսուրս։ Ուղղակի ինձ համար սա ինձ այնքան նամակներ են գրում, Էմա ջան, երանի ձեզ, որ դուք ձեր երեխային կարողանում եք մենակ մեծացնել, որովհետև ես չեմ կարողանում, իմ սկեսուրը չի թողնում։ Ես ուղղակի դա չեմ կարողանում հասկանալ, այդ ո՞նց է ստացվում։ Այսինքն չի թողնում, ասում Երանի ձեզ, որ չեք կարողանում հեռախոս չտալ երեխային։ Ինձ սկեսուրն ասում է՝ «Տուր ու գործ արա»։ Երևի, եթե իմ սկեսուրին չաջակցեր 24 տարեկանում, ես չէի ստանա եւս մի մասնագիտություն եւ չէի լինի հոգեման Տիկին Զինան։ Ախր աջակցելն ու մամային համարել վատ է, իրեն համարել լավ, նկատի ունեցեք։ Չկան բացարձակ խաղի կանոններ։ Կան մարդիկ, որոնք պետք է լինեն բարի, ուրախ, դաստիարակված, իսկ եթե մինչև հարս դառնալը կամ սկեսուր դառնալը կյանքը այդ ամեն հնարավորությունը չի տվել, պետք է սովորել միասին։ Գիտեք, ինձ համար յուրաքանչյուր սկեսուր, զոքանչ, աներ եւ այդպես շարունակ, դրանք ածականներ են, որոնց հետևում մարդիկ են։ Այդ մարդկանց հետևում էլ տեսակներ են։ Այդ տեսակները կարող են լինել ամենատարբերը, ընդունելի քեզ համար եւ անընդունելի շատերի համար։ Շատ կարեւոր է հասկանալ դու ում հետ եւ ինչ գործ ունես, եւ եթե հասկանում ես, որ այդտեղ դու անելիք չունես եւ իրավիճակը միայն լարվելու է, իմ ընտրած տարբերակը պարզապես իրավիճակը լքելն է, ձերը չգիտեմ, գուցե նաև պայքարելը, ամեն մեկը իր ցանկությունների, հնարավորությունների եւ աշխարհընկալման շրջանակներում է որոշումները կայացնում։ Ձեզ շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Էլեն, որքան վախենալու թվում է, դա միայն սկզբից է, հետո շատ ավելի է։ Շատ եմ սարսափում այսօրվանից հետո։ Բոլոր դեպքերում խորը շունչն ու արտաշունչը իրավիճակը փրկում է։ Իսկ վերջում ես իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ մամային,
Իսկ հետո իմ կնոջ մամային, որ դուք դաստիարակել եք այնպիսի երկու մարդկանց, ովքեր իրար հետ առնվազն երջանիկ են ու լեզու են գտել։ Շնորհակալություն, որ երկուսդ էլ մեր կողքին եք։ Այսօրվա թողարկումն ավարտված է, իսկ դուք մեկնաբանություններում անպայման չմոռանաք քննարկել մեզ հետ այս թեման ևս ու առաջարկել նաև նոր թեմաներ։ Ձեր կարծիքը մեզ համար միշտ կարևոր է։ Իսկ մեզ համար չկան փակ թեմաներ, նոր թեմա կբացենք հաջորդ շաբաթ այսօրը։